Բարև ձեզ։ Կենտրոնի եթերում դեկտեմբերի 11-ի անցուդարձն է։ Ես Արթուր Հակոբյանն եմ։ Առաջիկա օրերի ընթացքում կցանոթանանք օրվա ամենակարևոր ու քննարկված թեմաներին։ Միասին կթերթենք մամուլի ուշագրավ հրապարակումները։ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով մայրաքաղաքում արժանապատվության երթ է անցկացվել։ Երթի մասնակիցները Նիկոլ Դավաճան և Հայաստանն առանց Նիկոլ վանկարկումներով անհնազանդության ակցիաներ են իրականացրել Երևանի տարբեր հատվածներում։ Ոստիկանները կարմիր բերետավորների հետ բռնի ուժ կիրառելով բերման են ենթարկել Փաշինյանի հրաժարականը պահանջող քաղաքացիներին։ Նիկոլ Դավաճան Թեժ և լարված վիճակ է եղել մայրաքաղաքի գրեթե բոլոր հատվածներում։ Ակցիայի ժամանակ ոստիկանների հետ քաշքշոցի ժամանակ քաղաքացիներից մեկի ինքնազգացողությունը վատացել է։ Բերման ենթարկելի ցուցարարներից մեկի գլուխն էլ կպել է ասֆալտին։ Ոստիկանները նրա ձեռքերն ու ոտքերը բռնած մտցրել են ավտոմեքենան։ Ֆրանսիայի հրապարակում Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով բողոքի ակցիայի ժամանակ ոստիկանները բերման են ենթարկել Հոյդա Գերագույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանին։ Բերման ենթարկվելու ժամանակ էլ Սաղաթելյանը վանկարկել է Նիկոլ Դավաճան։ Ոստիկանները ուժ կիրառելով բերման են ենթարկել նաև Հոյդա անդամ Գեղամ Մանուկյանին։ Մայրաքաղաքից բացի քաղաքացիները Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով անհնազանդության ակցիաներ են իրականացրել նաև մարզերում։ Ինշան բողոքի ցուցարարները փակել են Երևան, Սևան և Վանաձոր Ալավերդի միջպետական ճանապարհները։ Ոստիկանները բերման են ենթարկել ակցիայի մասնակիցներին և բացել են ճանապարհները։ Մեր արժանապատվության, մեր ինքնասիրության համար, երկրում առկա մեր դավաճանական քայլերի համար, մեր մեզանից գողացած հաղթանակի իրավունքը մեզանից գողանալու համար և մեր հաղթանակած ժողովրդին, հաղթանակած ազգին, բերելով այսպիսի կնարեք արտահայտելու համար չոքացած կզասած վիճակի։ Իդեպ այսօր առավոտից անհնազանդության ակցիաներ են իրականացվել Մետրոպոլիտենում, փակվել են մայրաքաղաքի տարբեր փողոցներ։ Քաղաքացիական անհնազանդության ակցիաների շրջանակում ժամը 9:08-ին կատվածահար է եղել Կարեն Դեմիրճյանի անվան Երևանի Մետրոպոլիտենի բնականոն երթևեկությունը։ Կեսօրից հետո էլ քաղաքացիները փակել են Մորդովական Թոթովենցի խաչմերուկը, Քանաքեր Զեյթուն վարչական շրջանի, Դավիթ Անհախտ Կարապետ Ուռնեցի փողոցների խաչմերուկը և մի շարք այլ փողոցներ։ Նրանք վանկարկել են Նիկոլ Հերացի, Նիկոլ Դավաճան։
Արմավիրի մարզից անհետ կորած 34 զինծառայողների հարազատները կրկին Էջմիածնի զորամասի դիմացեն։ Արդեն 52 օր է իրենց որդիների մասին որևէ մեկը հստակ տեղեկություն չի հայտնել։ Գլխավոր շտաբի տեղեկատվական բաժնի պետ Սամվել Ասատրյանի հետ երեկվա հանդիպումն էլ ծնողները անարդյունք են համարում։ Նրանք շարունակում են պնդել, որդիներին այստեղից են տարել մարտադաշտ, այստեղից էլ պիտի պատասխան տան իրենց։ Ծնողները որոշել են մնալ զորամասի տարածքում, մինչև որ իրենց պատասխանեն։ Նշանյան, Վարդանը պիտի մոտենա մեզ։ Մենք քո լակոտը չենք։ Քո լակոտը չենք։ Դու հերեք բնի խափանում ես։ Մերև սրտի դրամանը սարքում եմ որ եք։ Մերև սրտի դրամանը պիտամ որ ես։ Որը մեջ խափանում ես։ Ես ասել եմ, դիմել եմ, որ ես մերև սրտի ասել եմ, ծնողների կեսը հիմա ղափանում են։ Ոչ մի որոնողական աշխատանքներ այնտեղ չեն կատարում։ Երեք առավոտ են գնացել։ Արդեն մի քանի օր է համացանցում տեղեկություններ են տարածվում, որ հարյուրավոր ոստիկաններ դիմում են ներկայացնում և լքում են համակարգը։ Այսօր էլ ոստիկաններ Վան Գրիգորյանը, Սերոժ Ղարիբյանը, Վանիկ Պարուրյանը, Դերենիկ Ղուզումյանը սոցցանցում դիմել են իրենց ծառայակից ընկերներին, կոչանելով չծառայել այս այլասերված անգրագետ դավաճան իշխանություններին։ Այժմ տեսնենք ինչ է գրել մամուլը։ Առաջարկում եմ ծանոթանալ օրվա ուշագրավ հրապարակումներին և էլեկտրոնային կայքերի դիտարժան թեմաներին։ Հրապարակը գրում է. Հայաստանում դեռ երբեք ժողովրդավարությունն այսքան բանդակապատ չէր եղել։ Կառավարությունն այլևս առաջվանը չէ։ Վաղուց չէինք եղել գործադիրի նիստին։ Երեք եղանք ու անմիջապես աչքի զարնեցին փոփոխությունները, որոնք հաստատ դեպի լավը չէին։ Նախ կառավարության շենքը դրսից մի քանի շերտով շրջապատել էին ոստիկանները։ Ներսից էլ լուսամուտները պատել էին ճաղավանդակներով, որ եթե հանկարծ ցուցարարներին հաջողվի ճեղքել մահակներով ու վահաններով զինված ոստիկանական պատնեշը և կոտրել լուսամուտները, միևնույն է ներս մտնել չկարողանան։ Շենքի ներսում ևս պատկերը մեղմ ասած հուսադրող չէր։ Նախ փոփոխություններ էին կատարվել լրագրողների աշխատանքային միջավայրում։ Մեզ այլևս չի թույլատրվում բարձրանալ և կանգնել կառավարության նախասրահի աստիճանների վրա, որտեղից ավելի հեշտ էր մեզնից ճողոպրող նախարարներին որսալը։ Ասացին անվտանգության նկատառումներից ելնելով, թե 2.5 տարի անց ինչով են լրագրողները սկսել սպառնալ 5-րդ հարկում պինդ փակված վարչապետի անվտանգությանը, այդպես էլ ոչ անվտանգության ծառայությունից, ոչ էլ լրատվական վարչությունից հոդաբաշխ պատասխան չստացանք։ Թերևս նաև այդ առիթից օգտվելով նախարարների և մյուս պաշտոնյաների մեծ մասը ընդամենը մի քանի րոպե տևած կառավարության նիստից հետո բարի բունի իմաստով ճողոպրեց ետնամուտքով, չպատասխանելով մեր ոչ մի հարցի։ Նիկոլ Փաշինյանին դեռ մեծարգո պարոն վարչապետով դիմող Սուրեն Պապիկյանին օրինակ ուզում էինք մի քանի հարց ուղղել, սակայն նա հրթիռի արագությամբ փախավ մեր տեսադաշտից, այնպես որ չհասցրեցինք անգամ դեմքի արտահայտությունը ֆիքսել։ Արդյոք գոհ էր կատարվածից, որ Արցախի 80%-ը չկա, իսկ իր պատասխանատվության ներքո գտնվող Սյունիքի մարզից էլ թշնամին ամեն օր մի կտոր հող է մեզնից խլում։ Եվ մեկը չկա պատկան մարմիններից, որ դրանից հետո մղի կամ հետները բանակցի և թույլ չտա, որ Հայաստանը մաս-մաս հանձնենք թշնամուն։ Նույնքեր բարկենական անհետացավ նաև ազգային անվտանգության խորհրդի քարտուղար, հայտնի սորոսական Արմեն Գրիգորյանը, ով ժամանակին համբերատար կանգնում ու պատասխանում էր մեր հարցերին։ Նրան էլ բազմաթիվ հարցեր ունեինք, թե սորոսականների գործնեության մասին պատրաստված հայտնի ֆիլմից, թե իր քերու գեներալ Մովսես Հակոբյանի արած սկանդալային հայտարարություններից, թե իր ոլորտից, Հայաստանի անվտանգության
վտանգությունից, որն այսօր առավել քան երբևէ վտանգված է։ Վերջերս ՊՎՑ-պետ նշանակված իմ քայլական նախկին падգամավոր Տիգրան Ուլիխանյանն էլ, ով ԱԺ-ում լրագրողների հետ շփվելու խնդիր չուներ, երեք թեպետ գլխավոր մուտքից դուրս եկավ, բայց արդեն հստակ որոշած, որ չի խոսելու, իրեն հարմար չէ։ Ու հերացավ դուրս գալով կառավարության բակ, որտեղ բազմաթիվ ցուցարարներ պահանջում էին Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, վանկարկելով Նիկոլ Դավաճան։ Պատերազմից հետո Նիկոլ Փաշինյանի կառավարությունում փոփոխություններ եղան։ Որոշ նախարարներ ազատվեցին պաշտոնից, նրանց փոխարեն նշանակվեցին նորերը։ Օրինակ կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարար Արայիկ Հարությունյանին փոխարինեց ԵՊՀ կիրառական մաթեմատիկայի ֆակուլտետի դեկան Վահրամ Դումանյանը։ Նա պարզվեց լրագրողների հետ շփման ոչ փորձ ունի, ոչ մոտեցում։ Նա այնպես էր նայում մեր դեմքին եւ այնպիսի ռեակցիա էր տալիս մեր հարցերին, ասես Մարսից էին գիչել։ Նրանից այդպես էլ որևէ հոդաբաշխ միտք չկարողացանք կորզել։ Նա անգամ չէր գիտակցում այն պարզ հանգամանքը, որ նախարարի պաշտոնը քաղաքական է եւ ինքը ստանձնելով նախարարի կարգավիճակ ավտոմատ դառնում է քաղաքական դեմք։ Կիսում է քաղաքական պատասխանատվությունը տվյալ կառավարության քայլերի համար եւ պարտավոր է պատասխանել նաեւ քաղաքական հարցերին։ Ի դեպ Դումանյանը միջև նախարար նշանակվել է ԵՊՀ գիտխորհրդի անդամ էր, իսկ գիտխորհրդը առաջիններից մեկը պահանջեց Փաշինյանի հրաժարականը։ Դրանից ընդամենը մի քանի օր անց նա նշանակվեց նույն Փաշինյանի կառավարությունում նախարար։ Երեկ մեր այս հարցին ի պատասխան նախարարն այդպես էլ որևէ հասկանալի տրամաբանական պատասխան չտվեց, կոչ անելով հետևել մամուլին, որտեղ իբրև թե ինքը պարզաբանել է։ Երբ խնդրեցինք կրկնել, պարզաբանել, քանզի նրա պարզաբանումը չէինք մտաբերում, նա ինչ-որ անհասկանալի մտքեր արտաբերեց։ Ավելին, նրա կարծիքով ինքը կառավարության ներկայացուցիչ է, ոչ թե անդամ։ Եվ շարունակ կրկնում էր. «Ինձ ԿԳՄՍ-ին վերաբերող հարցեր ուղեք»։ ԿԳՄՍ-ին վերաբերող հարցեր էլ ուղեցինք, նկատելով, որ կառավարության ներկայացրած բարձրագույն կրթության մասին օրենքում փոփոխության նախագիծը, որով բուհերի ռեկտորները դրա արդյունքում նշանակվելու են նախարարի կողմից, դժգոհություն է առաջացրել։ Բայց Դումանյանն անգամ իր ոլորտին վերաբերող հարցերին սպառիչ պատասխան չուներ։ Եկավ Արարատի նորանշանակ մարզպետ Ռազմիկ Թևոնյանը։ Նա էլ պարզվեց տեղյակ չէ, թե ինչու է նշանակվել մարզպետ։ Էլ չենք ասում չգիտեր, թե ինչու է պաշտոնից ազատվել նախկին մարզպետ Կոկորդիլոսագետ Գարիկ Սարգսյանը։ Մենք Թևոնյանին հիշեցրեցինք, որ 2017-ի խորհրդարանական ընտրություններին նա «Մենք Դաշինքով» առաջադրվել էր որպես падգամավորի ռեյտինգային թեկնածու, սակայն այդպես էլ խորհրդարան չանցավ։ Հիմա ինչպես ստացվեց, որ իմ քայլի ձևավորած կառավարությունում դարձավ մարզպետ։ Կառավարությանը հարցրեք, ասաց Թևոնյանն ու փորձեց հեռանալ։ Տարօրինակ է, որ նա անգամ չուղեց մեր վրիպակը, ոչ թե «Մենք Դաշինքով» է մասնակցել, այլ ելքով։ Երբ դեռ չէր հասցրել հեռանալ, փորձեցինք հետաքրքրվել նաև, արդյոք շարունակելու է Գարիկ Սարգսյանի գրանդիոզ նախագիծը Արարատի մարզում Կոկորդիլոսաբուծարան հիմնելու գաղափարի իրագործումը։ Բայց Թևոնյանը շտապեց վարկյան առաջ գլուխն ազատել լրագրողներից, ովքեր իրեն տարօրինակ հարցեր էին ուղում, որոնցից ինքը գլուխ չէր հանում։ Մնում է հասկանալ, ինչպես է գլուխ հանելու մարզպետի գործառույթներից։ Իրատես Փաշինյանը տվեց այն հարցի պատասխանը, թե ինչու չէր կարելի 2018-ին փողոցով անցնող պատահական մարդուն իշխանություն վստահել։ Ժողովրդին պատկանող իշխանությունը չեն կարող հանձնել այդ պահին փողոցով պատահաբար անցնող ինչ-որ մեկին։ Դու ասացիր, իհարկե դժվար է այս հարցում չհամաձայնել նրա հետ։ 2018-ին ՀՀԿ-ն փողոցի ճնշման տակ իշխանությունը հանձնեց մի մարդու, որի միակ առավելությունը սորոսական ցանցի անմիջական և շատ ակտիվ աջակցությամբ շատ մարդ փողոց դուրս բերելն էր, ինչն էլ 2.5 տարվա ընթացքում միակ հենման կետը դարձավ։ Փաշինյանն աշխարհին ներկայացավ փողոցի տրամադրություններով, հարցերի լուծմանը մոտեցավ ամբողջավարության տեսանկյունից, ներսում բոլոր ընդդիմախոսներին վախեցրեց փողոցով և այսօր էլ շարունակում է նույն լարի վրա խաղալ։ Հիմա հրաժարականի համար փողոցում բավարար քանակի մարդ չկա, բայց փողոցն էլ իրենը չէ, ավելի ճիշտ իր դեմ է, սակայն դա չի խանգարում, որ կրկին ամբյոնից խոսի ժողովրդի անունից, թքած ունենալով այն հայտնի ճշմարտության վրա, որ հալվա ասելով բերանը չի քաղցրանում, ամեն երկրորդ բառը ժողովուրդ ասելով ժողովուրդը քեզ հետ չի լինում։ Ըստ Փաշինյանի և նրա թիմակիցների, ժողովուրդն էլ է սև ու սպիտակ, ըստ այդմ ժողովուրդ չեն կաթողիկոսները, ԵՊՀ գիտական խորհուրդը, գիտությունների ազգային ակադեմիան, 200 համայնքների ղեկավարները, փողոց դուրս եկած հազարավոր մարդիկ, խորհրդանական և արտախորհրդանական քաղաքական ուժերը, ժողովուրդ են Ադրբեջանի և Թուրքիայի հետ դիվանագիտական հարաբերություններ կառուցող իմ քայլականները, մեր գերիներին Ադրբեջանում լավ վերաբերվելու մասին հայտարարողները, Ջաբրայիլը քարվաճար համարողները, հայրենիքին դավաճանելու դեմ բողոքողներին սրիկա որակողները, հաշվի առնելով եղանակային պայմանները, սկի մեջ հայտնված մարդկանց այսօր այո փողոցում 2018-ի ապրիլ-մայիսի չափ հանություն չկա, բայց կա նաև մեկ այլ պատճառ, որի համար ոչ բոլորն են փողոց դուրս գալիս, որպեսզի մարդը դուրս գա փողոց ու ընդ զի
Նախ պիտի հասկանա, որ հայրենիք է կորցրել ու այսօր էլ կանգնած է Սյունիքը կորցնելու վտանգի առաջ։ Եթե չկա այդ վտանգի զգացողությունը, հայրենիքի կորստի ցավը նա միանշանակ չի կարող լինել փողոցում։ Այլ հարց է, թե ինչու մեր հասարակությունն այսքան անտարբեր դարձավ իր անվտանգության ու հայրենիքի կորստի հանդեպ, ինչպես հետևողականորեն բթացրին նրա զգայարանները, ինչը թերևս մեր երկրի համար մեծագույն սպառնալիքն է այսօր, գրում է Թերթը։ Իրատես, Փաշինյանի դրամաբանությամբ արդեն ժողովուրդ չէ նաև ԱԱԾ-ն, քանի որ այդ կառույցի վրա նա այլևս վերահսկողություն չունի։ Այս պահին միակ իրավապահ կառույցը, որը Փաշինյանին մասնակիորեն ենթարկվում է, ոստիկանությունն է, քանի որ ոստիկանապետը նրա ընկերը դեռ չի մերժել Փաշինյանին, սակայն այստեղ էլ դժգոհությունը գնալով աճում է, իսկ ԱԱԾ-ն ասում են՝ վաղուց ձեռքերը լվացել ու մի կողմ է քաշվել։ Այդտեղ Փաշինյանին համարում են ժամանակի վրա խաղացող բախտախնդիր, որը երկիրը տանում է դեպի անդունդ։ Դրա զուգահեռ ազգային անվտանգությունում այս օրերին ուշագրավ խմորումներ են ընթանում, որոնք առաջիկայում կարող են բեկումնային լինել, գրում է Թերթը։ Հրապարակ. Հետ պատերազմյան շրջանում աճել են բնակարանների վարձակալության գները։ Մի քանի բրոքերների հետ զրույցից պարզ դարձավ, որ թանկացումը պայմանավորված է Արցախից Հայաստան տեղափոխված փախստականների փաստով։ Եթե օրինակ սեպտեմբերին կարելի էր Երևանի ծայրամասային թաղամասերում 60-ից 80 հազար դրամով տներ վարձակալել, ապա այսօր մեկնարկային գները ամենափոքր քառակուսիների համար սկսվում են 100 հազար դրամից։ Բրոքերների կանխատեսումներով այս իրավիճակը կարող է շարունակվել մինչև գարուն, մարտ-ապրիլ ամիսները, մինչև վիճակը կայունանա, գրում է Թերթը։ Իրատեսում կարդում ենք. Պետական հիմնարկներում ներկա բացակա են անում, տեսնեմ բացակաները չեն գնացել հանրահավաքին։ Աշխատանքային ժամերին շրջում են աշխատասենյակներով տեղեկանալու համար, արդյոք աշխատակիցները տեղում են թե ոչ, ու դա անում են ղեկավարների վստահված անձինք, ցուցակագրում են ներկաներին ու բացականներին, հասկանալու համար բացականներն արձակուրդում են, թե գնացել են ընդդիմադիրների հանրահավաքներին, ակցիաներին մասնակցելու։ Պետական հիմնարկներում իրականում գրեթե անգործություն է, որևէ լուրջ որոշում չի կայացվում, գործն առաջ չի գնում։ Բոլորը հասկանում են, որ իշխանությունը գնացող է և աշխատանքի ժամերին ուշադրությամբ հետևում են ընդդիմադիրների գործողություններին։ Այսպիսին է դեկտեմբերի 11-ի անցուդարձը։ Հետևեք մեզ ամեն օր Էպիկենտրոնի թողարկումից անմիջապես հետո։ Կներկայացնենք մամուլի ուշագրավ հրապարակումներն ու կքննարկենք սոցիալական ցանցերի ամենահետաքրքիր գրառումները։ Ես Արթուր Հակոբյանն եմ, ցտեսություն։